auch mit dem Kalidashinki dran ganz zu sagen, am Ende Kumian Schanak, Schatmachkaskor, Schimpfenwelt. Gam Handelsjahr, mir hat was die soziale Ganzhandel, mir hat was Kommis, mir hat was Schimpfenwelt. Aber wie wird er denn gar nicht mehr kalt, als er kam bei meiner Witzzeit? Inch zu zackel, wo er paragwer, mir hat Schanak Schimpfenwelt, Handelsjahr Kommis, mir hat Schanak geknadert wird. Sozialer Zahnserum, Inchor Jerav, was noch zum Massum, zu sagen, Babakanin, als Besassat, Kakakane, Jev Hajovas, zu sagen. Und das war das Chantumvelun, das Kanada zu Zunderin, Meng, Teves, Embernuwang, Motenun, da Petkeliner, das Baselier, normal. Ich habe mich nicht mehr so gut gemacht. Aufgehört in Linelu, jetzt schaut auch ein Wort, macht mehr zu sagen. Totalisatorների գովազդը, այսինքն հիմա հանրությունը բողոքում է, որ այդ վերգետնյա անցումներում, մեծ բիլբորդների վրա ամենուր հանդիպում ենք այդ գովազդվող այդ նյութերին, և դա վերանալու է, և դա իմ աշխատանքն է, և կապել մենակ, որ Նիկոլ Փաշինյանի վարկանիշը բարձր է, և մենակ դրա համար ես պետք է շատ ձայներ հավաքեմ ռեյտինգային կարգով, այդքան էլ արդար չեմ համարում, որովհետև ես աշխատել եմ, ես աշխատում եմ, այնպես որ վստահ եմ, որ ես կունենամ իմ ընտրողներին, ովքեր կընտրեն ինձ իմ արած աշխատանքի համար։ Մի քանի ամիս է, որ դուք ազգային ժողովում աշխատում եք։ Մի քանի ամիս է, և արդեն օրենքի նախագծով հանդես եմ եկել լիագումարն իսկ։ Իմ օրենք, առաջին օրենքի նախագիծն է, որ ես ներկայացրել եմ ազգային ժողովին։ Կարծում եք, ձեզ բավականին ճանաչում են արդեն ռեյտինգայինով ձեզ որոշակի ձայներ կհաղորդեն։ Այո, այո, կախված նաև իմ քարոզարշավից, Ինչպես եք մտադիր անցկացնում քարոզարշավը։ Մենք սովորաբար մեր քարոզարշավները իրականացնում ենք ամեն բակ մտնելով, հնարավորինս շատ ընտրողի հետ շփվելով, այսինքն ռեյտինգային թեկնածուն։ Ես անցած տարի, անցած ընտրություններին, ես ինքս իմ բուկլետները բաժանել եմ և պատրաստում եմ այս տարի նույնպես շենքերի մուտքերում, ես ինքս, իհարկե ոչ միայն ես, բայց ես նույնպես, կլինի թիմ, որ առանձին կբաժանի, բայց ես ինքս նույնպես պետք է մտնեմ շենքերի մուտքեր, թակեմ քաղաքացիների դռները, ներկայացնեմ իմ ծրագրերը, նման ձևով։ Ինչ որ վատ բան է տեսնում այդտեղ, այդ մարդիկ վարկանիշ ունեցող մարդիկ են, և հետո կորոշվի ով կմնա խորհրդարանում, ով կգնա նախարարություն շարունակելու իր աշխատանքը. Այնպես որ ես այդտեղ ոչ մի բան չեմ տեսնում։